ադրբեջանցի ռազմագերիներին արդեն տարել են Երևան, ազատագրում շարժում։ Ազատագրում շարժումը Facebook-յան իր էջում գրել է. Ըստ վերջին տվյալների, ադրբեջանցի ռազմագերիներին արդեն տարել են Երևան։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ազատագրում շարժումը հայտնել էր, որ հայկական կողմը Ջերմուկի հատվածում գերեվարել է ադրբեջանցի երկու զինվորականի։ Տրակտորը թողել են մեզ և փախել, վերին շորժայում պատասխանել են ադրբեջանցիներին։ Ադրբեջանցիները փորձել են տրակտորով առաջանալ վերին շորժայից դեպի Շատրջեքի հատված, Գեղարքունիքի մարզի վերին շորժա գյուղում այս պահին հանգիստ է, Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում ասել է համայնքապետ Արտյոմ Երանոսյանը։ Երեք ադրբեջանցիները փորձել են տրակտորով առաջանալ վերին շորժայից դեպի Սատրջեքի հատված, տարհանելու ավելի վաղ խոցված իրենց տրակտորը, որը այդ հատվածում էր մոտ երկու ամիս։ Մերոնք տեսել են, որ հեռվից տրակտոր է գալիս, թողել են, մի քիչ են մոտիկացել և խփել են։ Հետո նրանք փորձել են կրակել, բայց մերոնք ավելի ուժեղ են պատասխանել։ Նրանք թողել, փախել են, երկրորդ տրակտորն էլ են թողել, ասել է Արտյոմ Երանոսյանը։ Նրա խոսքով դրանից հետո միջադեպեր չեն եղել, հայկական կողմն էլ տուժածներ չունի։ Կսկսվի սահմանադրական բարեփոխումների խորհրդի ձևավորման գործընթացը, վարչապետի որոշում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերի 17-ին որոշում է ստորագրել սահմանադրական բարեփոխումների խորհրդի ձևավորման գործընթացը սկսելու մասին։ Որոշման մեջ մասնավորապես ասվում է. ղեկավարվելով կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքի 7-րդ հոդվածի 5-րդ մասով Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի օգոստոսի 18-ի Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի մասին համար 1363 գից ա որոշման հավելվածի 5-կետ առաջին կետով Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի նոյեմբերի 18-ի Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների գործունեության միջոցառումների ծրագիրը հաստատելու մասին համար 1902 գից L որոշման համար առաջին հավելվածի արդարադատության նախարարությանը վերապահված ոլորտների 2 կետ առաջին կետով, ինչպես նաև հիմք ընդունելով նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 37-րդ հոդվածը, առաջին՝ սկսել Հայաստանի Հանրապետության վարչապետի 2020 թվականի փետրվարի 12-ի համար 181 գից ա որոշմամբ ստեղծված սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի լուծարման և սահմանադրական բարեփոխումների խորհրդի ձևավորման գործընթացը։ Երկրորդ, սահմանել, որ առաջին, սահմանադրական բարեփոխումների խորհրդի այսուհետ նաև խորհուրդ ձևավորման ժամանակ խորհրդի կազմում ընդգրկվելու են Ա. ի պաշտոնե Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարը, ով նաև ի պաշտոնե հանդիսանալու է խորհրդի նախագահը, Բ. ի պաշտոնե մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը, Գ. ի պաշտոնե Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը համաձայնությամբ, Դ. ի պաշտոնե մարդու իրավունքների պաշտպանը համաձայնությամբ, Ե. մեկական պատգամավոր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի յուրաքանչյուր խմբակցությունից համաձայնությամբ, Զ. մեկ ներկայացուցիչ բարձրագույն դատական խորհրդի կազմից համաձայնությամբ, Է. Հայաստանի Հանրապետության 8-րդ գումարման Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մանդատների բախշմանը մասնակցած կուսակցությունների դաշինքի կողմից առաջադրված 3 ներկայացուցիչ համաձայնությամբ, ընդ որում ներկայացուցիչների առաջադրման գործընթացին կարող են մասնակցել ներկայացուցիչ առաջադրելու մասին նախորդող առնվազն 5 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի առնվազն 2 ընտրությունների մասնակցած կուսակցությունների դաշինքները, Ը. Հայաստանի Հանրապետությունում գրանցված հասարակական կազմակերպությունների կողմից առաջադրված 3 ներկայացուցիչ համաձայնությամբ, ընդ որում ներկայացուցիչների առաջադրման գործընթացին կարող են մասնակցել այն հասարակական կազմակերպությունները, որոնց կանոնադրական նպատակներից և խնդիրներից են մարդու իրավունքների պաշտպանությունը, ժողովրդավարական համակարգի ամրապնդմանը, օրենսդրության կատարելագործմանը, դատաիրավական համակարգի զարգացմանն աջակցելը և ներկայացուցիչ առաջադրվելու պահին նախորդող առնվազն 5 տարվա ընթացքում անընդմեջ նշված ոլորտներից որևէ մեկում գործունեություն են ծավալել։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի ներկայությամբ խորհրդի կազմում որպես լրացուցիչ անդամ խորհրդակցական ձայնի իրավունքով կարող են ընդգրկվել մարդու իրավունքների պաշտպանության, իրավունքի գերակայության ժողովրդավարական համակարգի ամրապնդման, օրենսդրության կատարելագործման դատաիրավական համակարգի զարգացման ոլորտներում ներկայացուցիչ առաջադրվելու պահին նախորդող առնվազն 5 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում անընդմեջ գործունեություն ծավալող միջազգային կազմակերպությունների 2 ներկայացուցիչ։ Երրորդ, խորհուրդը համարվելու է ձևավորված սույն որոշման
Ուսման երկրորդ կետի առաջին ենթակետում նշված անդամների խորհրդի կազմում ընդգրկվելու դեպքում, Սույն որոշման երկրորդ կետի առաջին ենթակետի ԳԸ պարբերություններում նշված որևէ անդամի խորհրդի կազմում ընդգրկվելու վերաբերյալ, համաձայնություն չներկայացնելու կամ համապատասխան անդամի թեկնածություն չառաջադրվելու դեպքում խորհուրդը կարող է ձևավորվել առանց այդ անդամին խորհրդի կազմում ընդգրկելու. 4. Սույն որոշման երկրորդ կետի առաջին ենթակետի Ե և Ը պարբերություններում նշված խորհրդի անդամների թեկնածուների ընտրությունը կատարվելու է Սույն որոշումն ընդունելու օրվանից հետո 20 օրյա ժամկետում Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարության կողմից մրցույթ հայտարարվելու միջոցով թեկնածուների ընտրության ընթացքում հաշվի է առնվելու առաջադրված թեկնածուի փորձառությունը, ծավալած մասնագիտական գործունեությունը նրա կողմից կամ մասնակցությամբ իրականացված ծրագրերի հրապարակված աշխատանքների կատարված հետազոտությունների բնույթը, քանակը, ճանաչվածության աստիճանը, սեռերի հավասար ներկայացվածության ապահովման անհրաժեշտությունը և ուշադրության արժանի այլ հանգամանքներ։ 5. Խորհրդի կողմից մրցութային ընթացակարգով ձևավորվելու և գործելու է սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողով, այսուհետ հանձնաժողով, կազմված 5 անդամից։ Հանձնաժողովի կազմում ընդգրկվելու են իրավաբանական գիտությունների դոկտորի, իրավաբանական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան կամ օտարերկրյա պետությունում իրավագիտության մագիստրոսի որակավորման աստիճան և իրավունքի ոլորտում առնվազն 7 տարվա մասնագիտական աշխատանքի փորձառություն ունեցող իրավաբաններ։ Խորհրդի որոշմամբ հանձնաժողովի անդամներից երկուսը կարող են հանդիսանալ խորհրդի սահմանված չափանիշները բավարարող այլ ոլորտի մասնագետներ։ 6. Հանձնաժողովի անդամների ընտրությունը կատարվելու է խորհրդի կողմից խորհրդի գործունեության կարգին համապատասխան։ 3. Հայաստանի արդարադատության նախարարին 1-ամսյա ժամկետում կազմել և Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմ ներկայացնել սահմանադրական բարեփոխումների խորհրդի ձևավորման, խորհրդի անհատական կազմն և գործունեության կարգը հաստատելու և Հայաստանի Հանրապետության վարչապետի 2020 թվականի փետրվարի 12-ի համար 181-ից ա որոշումն ուժը կորցրած ճանաչելու մասին Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշման նախագիծը։ 4. Ուժը կորցրած ճանաչել Հայաստանի Հանրապետության վարչապետի 2019 թվականի դեկտեմբերի 30-ի սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի ստեղծման գործընթաց սկսելու մասին համար 1986-ա որոշումը։ Ամու զորքը մտնելու է Հայաստան, Սյունիքում Ադրբեջանը մաքսակետերը տեղադրելու, հետևողականորեն պաշտպանվելու են ադրբեջանցիների, Էյվազլիական շահերը և խաղաղության դարաշրջանի անվան տակ Հայաստանը դառնալու է առևտրի առարկա։ Չէր խոստացվել, որ Նիկոլ Վարչապետ գորացողները դա անում են, որպիսի Ալեն Սիմոնյանը հեռուստատեսային էժանագին շոուի մասնակցից ըստ օդում կախված լուրերի դառնա ասֆալտի օլիգարխ և պադավատի փող ծախսի բյուջեի հաշվին, հին օլիգարխները դառնան ուպուշ հեղափոխական սեփականատերեր, պատահական մեկը դառնա փոխվարչապետ ու կրկին ըստ օդում կախված լուրերի ասֆալտի օլիգարխ։ Չէր խոստացվել, որ Սաշիկի մասին պատմությունների սիրահար Նիկոլ Փաշինյանը, ով իր գիտակցական կյանքում մեղադրում էր նրան փայ մտնելու համար, ով այլոց էր մեղադրում Զանգեզուրի պղնձամոլիբդենայինում փայ ունենալու համար, ինքն է փայ մտել այդ հիմնարկում և փորձում է խցկել իր մյուս նորաթուղ օլիգարխ թիմակցին այնտեղ։ Ես չեմ կարծում, որ 2018-ին մարդիկ փողոց էին փակում, որը տարածված կարծիքի, պատահականները ու վաստակ չունեցողները դառնան պատգամավոր, նախարար, դեսպան, մարսպետ, դատավոր, դատախազ և այլն։ Իշխանապողությունը հաստատ այն բանի համար չէր, որ բուքմեքերական կենտրոնի ղեկավարի փողերով